Կյանքս կտամ հայրենիքիս, հոգիս աստծուն պատիվս ինձ, զենքս որդուս, իսկ տուշոն կեքը, արջերիս կտամ։ Այս Մանուել Գրիգորյանի սցենարը ոնց որ Դիանա Գրիգորյանը գրած լիներ։ Ժողովուրդը հլը դժվար ապրուստից դուրս չեկած իմանում է, որ այս սաղ դիմակը հանդես էր ու պարզվում է, որ առաջնորդների մեջ հարազատ թշնամի է եղել։ Իր մեծ չաղ հայկական հարսնիքի ինգերներին էլ որ հարցնում ես, ասում են «Ախպեր, մինք, խոբար, չինք, իլի»։ Մեր երկիրը իրոք փոխվում է։ Հիմա արդեն բոլորի դուրն է գալիս ազգային անվտանգության ծառայությունը, որովհետև երբ որ գալիս է ԱԱԾ-ը, պարզ երևում է, որն է մարդու ԱԱԾ-ը, որը ՏԱԱԾ-ը։ Երանի միշտ սենց շարունակվի։ Մեր համար ԱԱԾ-ն լինի ամենաարդար ծառայություն, ոչ թե առաջվապես ախպերների, արածների ծածկադմփոց։ Կամ էլ «Օնցվերը, օնցվերո, ծունը, ծուն»։ Վերջապես հասկանանք մի բան, եթե ուտելիքը ծառայողից բերանից կտրել տվել ես արջիդ, ուրեմն դու հայրենիքիդ արջի ծառայություն ես մատուցել։